Տերն ասաց, որ Յուդայի ժողովուրդը կգան տեսնելու իր խոսքի բացահայտումը։ Նա ասում է. «Կարելի է կլսե Յուդայի տունը այն բոլոր չարիքը, որ ես խորհել եմ նրանց անելու, որ ես խորհել եմ նրանց անելու, որպեսզի», թույլ տվեք վերընթերցել այս հատվածը. «Կարելի է կլսե Յուդայի տունը այն բոլոր չարիքը, որ ես խորհել եմ նրանց անելու, որպեսզի ամեն մարդ իր չար ճանապարհիցը ետ դառնա, եւ ես ներեմ նրանց անօրենությունը եւ նրանց մեղքը»։ Ցավոք, նրանք չլսեցին, ինչպես նաև շատ մարդիկ, ովքեր այստեղ են հիմա։ Վերադարձիր Աստծուն։ Նա ուզում է ձեզ հավիտենական կյանք պարգևել։ Աղոթենք. Հայր, ես օրհնում եմ այս մարդուն, ով հետևում է քեզ։ Չար, թող այս մարդու սիրտը։ Ես ասել եմ քեզ, գնա, այլևս երբեք մի՛ ճնշիր նրան, Հիսուսի անունով։